Ճիշտ է միավորում ադրբեջանական եւ հայկական բերդերում գտնվող մեր հայրենակիցներին։ Մի կողմից Բաքվի բանտերում են 44-օրյա պատերազմի օրերին։ Դրանից հետո մինչև 2023 թվականը տեղ գտած այդ ժամանակահատվածում, կոնկրետ 2023 թվականի սեպտեմբերի մարտական գործողությունների ժամանակ ադրբեջանական գերության մեջ գտնվող տասնյակներով վայր։ Մյուս կողմից Հայաստանի բանտերում են այն մեր հայրենակիցները, որոնք իրենց քաղաքական հայացքների եւ քաղաքական անդիմախոսության համար պարզապես հայտնվել են ճաղերի հետևում։ Երկու դեպքում էլ Բաքվի եւ Հայաստանի բանտերում գտնվող մեր հայրենակիցներին միավորում են մի քանի գործոններ։ Երկու դեպքում էլ պայքարը Հարոն Հայաստանի է, Հարոն Արցախի է, Հարոն մեր մեծ հայրենիքի է։ Երկու դեպքում էլ բանտերում եւ Հայաստանում եւ Ադրբեջանում մեր հայրենակիցներին պահում են Արցախի եւ առասարակ հայկական էջը փակելու համար, դիմադրության օջախները միջև վերջ վերացնելու համար։ Եվ երկու դեպքում էլ հայկական եւ ադրբեջանական բանտերում գտնվող մեր հայրենակիցները բոլորն էլ դավադրության զոհեր են։ Ադրբեջանի դեպքում կոնկրետ, Ադրբեջան ունի երկու հիմնական նպատակ մեր հայրենակիցներին բանտերում պահելով։ Առաջինը՝ բանակցային գործընթացում ազդել Հայաստանի իշխանությունների վրա, անկախանես թե այդ պահին ինչ իշխանություն կլինի։ Եվ երկրորդը՝ ընտրվել են մարդիկ, ովքեր գայվ գերեվարվել են, ովքեր խորհրդանիշն են նաև Արցախի, ովքեր ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկներից են, եւ մշտապես այս վերջին 3 տասնամյակներում եղել են Արցախի պայքարի առաջամարտիկները։ Նպատակը պայքարը ջարդելն է։ Եթե նայում ենք միջազգային իրավունքի տեսանկյունից, մենք այսօր նաև հավաքվել ենք, որպես առիթ ընտրել ենք այսօր եւ այս պահը, որովհետեւ ԵԱԿ-ի խորհրդանական վայաժողովի մի քանի 100 պատվիրակներ մեզանից մի փոքր հեռու այս պահին ճաշում են։ Եվս մեկ անգամ միջազգային հանրությանը, միջնորդ պետություններին, այն հիմնական դերակատարներին, ովքեր Հարավային Կովկասում ունեն ակտիվ ներկայություն եւ ակտիվ ներգրավվածություն նաեւ ընդհանուր գործընթացներում, պահելու, պահպանելու իրենց այն առաքելությունը, որոնք ստանձնել են, եւ որոնց մասին տարիներ շարունակ խոսել են։ Մեր հայրենակիցների անվտանգության հարցը այսօր առաջնային խնդիր է, որը պետք է ամեն գնով պահպանվի, հատկապես ադրբեջանական բանտերում, որևէ մեկը չի տալիս հստակ երաշխի, որ մեր հայրենակիցների անվտանգությունը ամբողջովին ապահովված է։ Եվ երկրորդը մեր պահանջն է հանապաղ ազատ արձակել Հայաստանի եւ Ադրբեջանի բանտերում գտնվող մեր հայրենակիցներին։ Ազատություն Հայաստանի եւ Ադրբեջանի բանտերում գտնվող մեր այն հայրենակիցներին, որոնք հայտնվել են ճաղերի հետևում իրենց պայքարի, իրենց կյանքի առաքելության համար։ Շնորհակալություն։